Լրագրող Անի Քոչարն ինստագրամյան հարթակում նոր գրառում է արել անդրադառնալով մարմարիկում կորած 2-ամյա Տիգրանի դեպքին և դրա շուրջ առաջացած մեծ աղմուկին։ Անին գրել է հետևյալը. «Մանկության տարիներին ես 2 անգամ կորել եմ։ Առաջին անգամ նախադպրոցական տարիքում, Ռուսաստանում ծնողներիս հետ շրջագայելիս։ Գնացքով մի քաղաքից մյուսը գնալիս, կանգառի ժամանակ հայրս իջնում է գնացքից և ես հետևից վազում եմ։ Մայրս կարծում է հասել եմ հորս, նրա հետ եմ, հայրս հանգիստ է, որ մորս հետ եմ։ Ես հայրիկիս չեմ գտնում և երբ լսում եմ, որ գնացքը պատրաստվում է շարժվել, իսկույն վեր եմ բարձրանում, մտնում գնացքը, երբ ծնողներս իրենց կորցրած արդեն ինձ էին փնտրում։ Մի անգամ էլ տոնավաճառում, դժվարին 90-ականներին, հստակ թիվը չեմ էլ հիշում, մայրիկիս կողքից մի պահ հետ եմ մնում։ Կողքերս նայելով անուշադիր ու մայրիկիս կողքով չեմ քայլում, բռնում եմ այդ կնոջ ձեռքն ու այդ պահին է հասկանում, որ կորել եմ։ Ինձ տանում են տոնավաճառի ռադիոհանգույց և հայտարարում, որ երեխա է կորել, դե մայրս էլ ինձ էր փնտրում։ Շատ անգամներ է եղել նաև, որ ես չարաճճի, ինքնագլուխ, անվախ ու արկածախնդիր երեխաս, պատանիս, երեխաների հետ բակում խաղալիս թռել եմ ու գնացել ձորը։ Մենք ապրում էինք Հրազդան գետից Երևանյան լճից հոսող գետին մոտ և հաճախ էինք իջնում ձոր ազնվամորի ցոգոլ ուտելու, վարարած գետը քարեր նետելու։ Ինչու եմ այս ամենը պատմում։ Այն պարզ պատճառով, որ բոլոր այս դեպքերում ինձ հետ կարող էր մի փորձանք պատահել, մի դիպված լինել, որ կպատուհասեր ինձ ու ընտանիքիս։ Բարեբախտաբար ամեն բան անվտանգ ու անհետևանք է անցել, բայց դեպքերը տարբեր են։ Կորած բալիկի և մյուս դեպքերով էլ մշտապես մեղադրում են ծնողներին։ Պատկերացնում եմ, թե դա որքան է նրանց ցավեցնում։ Կուզեի մեղավոր ու անմեղ չորոշենք և միայն աղոթենք փոքրիկի համար։ Իսկ բոլոր նրանք, ովքեր այս դժբախտության ֆոնին ինքնագովազդվում, ինքնադրսևորվում և ինքնահաստատվում են, պարզապես զազրելի են։ Ով չարարեց, իրեն ցուցադրեց այս թեմայով, բայց էն, որ հեչտեղն ու ժամանակը չէ։ Լռելը երբեմն գանձ է։ Այս աղմուկը որևէ բանի չի նպաստում և ոչ էլ օգուտ է տալիս։ Իհարկե չհաշված որոշ շառլատանների ինքնագովազդը։ Աստված սիրեք, լռեք ու աղոթեք և թողեք իրավասուներին իրենց գործն անել։ Իսկ եթե ցանկանում եք օգնել և ինքներդ էլ փնտրել, օգնել արեք դա լուռ ու առանց շոուների։ Մարդկանց դժբախտության վրա և համընդհանուր հույզերի ալիքի վրա մի խաղացեք։ Միշտ աղոթեք ձեր երեխաների համար, միշտ ուրախ ու տխուր օրերին։ Գրել էր Անի Քոչարը։ Օրեր առաջ հայտնել էինք, որ լրագրող Անի Քոչարը սրտի վիրահատության է ենթարկվել։ Լրագրողը հրապարակում էր արել իր ինստագրամյան էջում ու հայտնել, որ իր հետ ամեն բան կարգին է։ Վիրահատությունը, փառք Աստծո, անցել է բարեհաջող, ամեն բան կարգին է, գրել էր Անին։ Վիրահատությունից ընդամենն օրեր անց նա անցավ իր բնականոն կյանքին, զբաղվելով աշխատանքով, երեխաների խնամքով և իր գործերով։ Սակայն պարզվում է եղել են մարդիկ, ովքեր Անիին մեղադրել են կրկին մայրանալու և դրա հետևանքով մի շարք առողջական խնդիրներ ձեռք բերելու համար։ Այս մեկնաբանություններին Անին պատասխանել է իր ինստագրամյան էջում հրապարակելով նոր հոլովակ։ Նա գրել էր հետևյալը. «Մի քանի մեկնաբանություններ են աչքիս ընկել, թե իբրև ինչու երեխա ունեցա, եթե հիվանդ էի, կամ որ երեխա ունեցա, դրա համար կրկին առողջական խնդիրներ ունեցա։ Շրջանցելով թեման, թե ինչ, ինչու և ինչպես, ձեր նմաններին չունեմ բացատրություն տալու։ Միայն մի բան կասեմ. լավ եմ արել, չուզողների զույգ աչքն եմ հանել, միայն մի հիշեցում, որն ականջներիդ օղարեք։ Հիվանդություններից, դժբախտ պատահարներից ու ծանր փորձություններից որևէ մեկը ապահովագրված չէ։ Եթե ինձ կրկին ու կրկին հնարավորություն տրվեր լույս աշխարհ բերելու և չբերելու ընտրության որոշումը կայացնելու, անգամ իմ առողջության հաշվին, և նորից ու նորից առանց ակնթարթ իսկ երկմտելու, կընտրեի այս հրեշտակին ծնելու երջանկաբեր առաքելությունը»։ Ինստագրամյան իր էջում գրել էր Անի Քոչարը։ Նշել ենք նաև, որ Անին ավելի վաղ խոսել է իր դժվար փուլերի մասին։ Կարծես մի նոր փորձություն և մարտահրավեր, պայքարի և փորձառության մի նոր դաս։ 40 օր ցավի, անքուն գիշերների, տոկունության, կարգապահության, պատասխանատվության, բայց և օրհնության, սիրո ու քնքշանքի։ Որդուս պարագայում բնական ճանապարհով առանց հետևանքների ծննդաբերություն էր և կողքիս էին մայրս ու քույրս, և չնայած տակավին երիտասարդ ու անփորձ լինելուս, առավել հեշտ հաղթահարեցի, և հետո 12 տարի առաջ առողջականս և ուժերս բոլորովին այլ էին։ Այս անգամ
Կեսարյան հատումը ինքնին վիրահատություն է իր հետվիրահատական խնդիրներով և անհարմարություններով, գումարվեց կողմնակի մի բարդացում, ծագեց էպիդուրալ ցավազրկումից։ Մեկ շաբաթ պարանոցից գլխին ճառագայթող անմարդկային ցավեր էի ունենում, կրծքով կերակրելու պարագայում էլ դեղորայքի հարցում շատ ազատ չես։ Վիրահատության ցավերին և գլխացավերին գումարվում էին մեջքի ցավերն ու անքնությունը, և ես գրեթե սպառված էի։ Ահավոր օրեր էին, միայն ինձ և տիրոջն է հայտնի, թե ինչ քաշեցի առաջին 10 օրը, երբ սաստիկ ցավերով անքուն գիշերներից հետո մեն-մենակ ես քո բոլոր խնդիրներով ու կենցաղային հարցերով։ Այդ ցավերի մեջ, երբ մի պահ երեխան աչք էր կպցնում, ես տան հարցերով էի զբաղվում, ինձ համար դիետիկ սնունդ, ընտանիքին այլ կերակուր պատրաստել, լվացք, կարթուկ, տան մաքրություն, տան առևտուր, մեծ երեխայի կարիքներ, դասեր ու պարապմունքներ։ Ես երբեք չեմ սիրել օգնություն խնդրել, երբեք կարիքը չի էլ եղել, քանզի շտապ օգնություններս մայրս, քույրս կողքիս են եղել։ Անցան այդ դաժան օրերը, ցավերը մեղմացան, անցան ու թեև անքնությունն ու գերհոգնածությունը իրենն անում է, բայց երբ գիրկս եմ վերցնում հրաշքիս, ամեն բան դառնում է անկարևոր և անցողիկ։ Ֆիզիկական դժվարություններից զատ մեծ հոգեհուզական ծանրաբեռնվածություն կար, երկրի վիճակ, հարազատների մի ջերմ խոսքի պակաս, հոգատարության բացակայություն, միայնության զգացում։ Ընտանիքս և դուք հեռավորության վրա մի փոքր լցնում էիք այդ ջերմության և հոգատարության բացը։ Զգացի, որ սա էլ մի փորձություն էր, որը ես պիտի անցնեի և անցնեի միայնակ, և ժամանակը ցույց կտա, թե ինչու։ Եվ չնայած բոլոր դժվարություններին, 40 օր շարունակ ամեն րոպե փառք եմ տվել Տիրոջը իր օրհնության համար։ Հրապարակումներից մեկին կից գրել էր Անի Քոչարը։ Նշենք, որ ավելի վաղ Անի Քոչարը խոսել էր վերջին շրջանում իր կյանքի բարդ էտապի մասին, Անիի խոսքը հուզել էր ընթերցողներին։ Մեծ սիրտ մարդ ես, հաճախ ասում են ինձ և ես ակամա շոյվում եմ։ Միշտ վստահ եմ եղել, որ մեծ սիրտ ունենալը շատ լավ բան է և իրապես այն դրական իմաստ ունի, քանի դեռ այդ իմաստը փոխաբերական է և ոչ բժշկական ախտորոշում, գրել էր ու նշել Անի Քոչարը։ Անին վերջերս նաև նոր հրապարակում է արել ու հայտնել այն մասին, որ պատրաստվում է մեկնել արտերկիր բուժման, սակայն նա չի կարող այստեղ մենակ թողնել երեխաներին և հնարավորության դեպքում միայն երբ երեխաները կլինեն իր հետ, նա կգնա արտերկիր բուժման։ Այս մասին և ոչ միայն Անի Քոչարը խոսել է իր ինստագրամյան էջի սթորիս բաժնում, որն առաջարկում ենք լսել առանց մեկնաբանության։ Սիրելիներս, իհարկե շատ շնորհակալ եմ բոլորիդ աջակցության համար, ջերմ խոսքերի համար, խորհուրդների համար, որ բոլորդ գրում եք երեխաներին առողջ մայր է պետք է մեկնել արտերկրում բուժվել եւ հետ վերադառնալ, հավատացեք, եթե ամեն բան այդքան հեշտ լիներ, իհարկե առանց վարանելու ես դա կանեի։ Իրականում կան մի շարք խնդիրներ, որոնց հետ կապված ես չեմ կարող բարձրաձայնել եւ հարցազրույցում են նշել են, որ ամեն փակագից չէ, որ կարող եմ բացել, բայց ավաղ այս փուլում դա անհնարին է, այնպես որ դեռ որ ես կշարունակեմ բուժումներս Հայաստանում, անգամ չգիտեմ այնպիսի մի հրեշ չկա իմ եւ որդուս կյանքում, որպեսզի մեր կյանքը սահուն իր բնականon հունով ընթանա, առանց այն էլ փորձությունները շատ են, խնդիրները շատ են, ինչպես յուրաքանչյուր մարդու կյանքում կարող է պատահել։ Պարզապես այս պարագայում, քանի որ նաև կողքից անհարկի միջամտություններ է արվում եւ նաև լրացուցիչ արհեստականորեն խոչընդոտներ է ստեղծվում, ապա ամեն բան էլ ավելի դժվար ու բարդ է ստացվում, իսկ իմ պարագայում ինձ համար առաջին տեղում երեխաներս են եւ ես կասկած անգամ չունեմ, որ Աստված ինձ հետ է լինելու, իմ ձեռքը բաց չի թողնելու եւ իմ կյանքում հերթական հրաշքն է գործելու։ Իսկ երբ արդեն հնարավոր լինի կրկին Գերմանիա վերադառնալը եւ այնտեղ բուժումները շարունակելը, բայց որպեսզի երեխաներս էլ ինձ հետ լինեն, որդիս ինձ հետ լինի, ապա հավատացեք, ես դա առանց 1 րոպե տատանվելու կանեմ։